Արև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Բացայայտենք Արեւմտեան Հայաստանի բնական գեղեցկութիւնները, Օսմանյան կայսրութեան հայերը Ֆրանսիայի դպրոցին մեջ, Ամերիկյան բանակի 270 Մեքենաներ Սուրիայէն, Հիւսիսային, Իրաք հեռացած են, հայ խաղաղ բնակչի սպաննութիւնը ադրբեջանցի դիպուկահարի կողմէ խաղաղի ներկայութեամբ արեւեական ապթագէր Ռուսաստանին Աշոտ Հարութունեան, Արեւմտեան Հայաստանի Մարդինի Դերիք գավառի Սուրբ Գեւորգ հայկական եկեղեցին մահմեդական կանայք կհետևին, Կրեմլը կհայտնէ Բութին-Փաշինեան-Ալիեւ հանդիպման նախապատրաստման մասին, Երևանի եւ Բաքուն դեռ չեն հաստատված։ Դեղի ունենա ցուցահանդես նվիրված միջազգային ֆրանկո-հայկական բարեկամության 20-ամյակին։ Արեւմտեան Հայաստանի շրջանակ Սղերտ և Վաննահանքներու սահմանին գտնվող 2950 մետր բարձրութեան Կատօ լեռը առաջին անգամ լուսանկարված է բնութեան սիրահարներու կողմէ։ Ըստ ավանդութեան, նույնիսկ Ալեքսանդր Մակեդոնացին չէ կարողացած հաղթահարել Կատօ լեռը։ Իր բնական գեղեցկութիւններու շնորհիւ լեռը դարձած է բնութեան սիրահարներու սիրված վայրերէն մեկը։ Ցմերը այստեղ խստաշունչ է, լերին քակատնու լանջերը գծած գվին ցույնի հաստ չերդով, իսկ կարնանը բնութեան զարթոնքի հետ կփացվի թրախտային դեսարան։ Արատ բուսականութեան շնորհիւ լերին լանջերը կստանան բնութեան մեջ ամենեքեղեցիկ գույները, այստեղ գայցել են զբոսաշրջիկներ, ինչպես երկրի ներսը, այնպես էլ աշխարհի տարբեր վայրերեն։ Սիրելի հայրենագիտներ, դուք նույնպես կարող եք այցելել մեր նախնիներու բնորանը Կատօ լեռը, որտեղ անպայման կհանդիպի հեքիաթային բնական գեղեցկութիւն։ Իմ մորաքույրը կցանկանար ինձ ուղարկել կաթոլիկ միանցուհիներու դպրոց, որպես ես ֆրանսերեն դիրապետեմ։ Դադիկս կցանկանար, որ ես և քույրս սորվինք Մեսպուրյանի դպրոցը, որտեղ կհաջողեին սկյութարի հարուստ ու լավ ընտանիքներու աղջիկները։ Ինչ կվերապերվի հորաքրոջս, ապա ան կգարձեր, որ այդ ամենը անիմաստ է, և առաջարկեց ավագին դալաշագերդութեան թերցագի մոտ, իսկ կրտսերին, ով իմաստուն էր և հնազանդ, ժամանակավորապես ցքել դունը։ 19-րդ դարի վերջը Մարող Օսմանյան գայսրութեան մեջ ֆրանսիական միսիոներական դպրոցները հաջող ակնհայտ ընտրություններ էր թեպի Եվրոպա բացվող հասարակության համար, նույն ամփոփությամբ հասանելի է մեր կայքին։ Ամերիկյան ուժերը նոյեմբերի 7-ին հասակեի քյուղական շրջանի խարաբ ժիրոթագայանին մեջ գտնվող իրենց ռազմագայանեն հերացուցած են 270 մեքենաները փակացած չարասույնը, որ Ուալիդի սահմանին անցքին ճամփով ուղված է Հիւսիսային, Իրաք։ Մայադին արբանյակային պատկերասպյուրի գայանը գնշե, որ ասիգա վերջին դարիներուն ամերիկյան զինվորական մեքենաներու Սուրիայէն հերացման մեծակույն գործողություններեն մեկն է։ Դեղական աղբյուրները գնշեն, որ շարասույնին մաս կգազմեին 150 փեռնագարքեր և հրասայլեր փոխադրող 120 մեքենաներ։ Սուրիո ժողովրդական ուժերուն պատկանող ինքնաշարժներ ապահովված են շարասույնին անվտանգությունը։ 25 հոկտեմբերին սուրիական քարյուղ փոխադրող փեռնագարքեր իրենց կարգին Սուրիայէն մեկնած էին Հիւսիսային, Իրաք, իսկ ատկես ժամեր առաջ 79 զինվորական մեքենաներ, որոնց մեծամասնությունը զրահաբաց մեքենաներ, խարաբ ժիրոթագայանեն Ուալիդ սահմանային անցքին ճամփով մեկնած էին թեպի Իրաքյան տարածք։ Western Armenia TV-ի եթերով Շուշի քաղաքի պատմության թանգարանի տնօրեն Աշոտ Հարությունյանը խոսեցավ հայ-իրանական հարաբերություններու զարգացման ուղված քայլերու մասին, Թիվանակիտական դաշտին թույլատրված սխալներեն, նշելով, որ կարևոր է Իրանի հետ օր առաջ ռազմաքաղաքական դաշինքի գնքումը և Ռուսաստանի հետ հարաբերություններու կարգավորումը նոր հարթության վրա։ Անդրադարձավ ադրբեջանցի դիպուկահարի կողմէ հայ խաղաղ բնակչի սպաննութիւնը, ցույց տալով, որ ադրբեջանը գանդես է խաղաղապահ զինվորներու առաքելությունը Արցախի տարածքին, միաժամանակ չկատարելով նոյեմբերի 9-ին ստորագրված երակոմ հայտարարության թրույթները։ Արեւմտեան Հայաստանի Մարդինի Նահանգի Դերիք գավառին մեջ 1650 թվականին կառուցված Սուրբ Գեւորգ եկեղեցին կհետևին դեղի մահմեդական գին բնակիչները, այդ մասին Ագունկ.net-ի փոխանցմամբ կհաղորդե Ամերիկայի ցայնի թուրքերեն ծառայության գայքը։ Աղբյուրը գայտնե, որ այդ մահմեդական կանայք հիշյալ եկեղեցին իրենց համար ևս սուրբ համարելով կմաքրեն եկեղեցվո տարածքը ու կհետևին։ Հայերու թե միրակորձված ցեղասպանութենեն յետք եկեղեցվո շենքը բռնակրված է թուրքական պետության կողմէ և դարիներ շարունակ օգտագործված է տարբեր նպատակներով։ Երբ գավառի հայութեան թիվը վերստինը սկսած է աճիլ, 1957 թվականին եկեղեցին վաճառված է դեղի հայկական համայնքին, 2004 թվականին վերականգնված եկեղեցին վերապացված է։ Այն դարիներ շարունակ խնամած է նույն թաղամասի բնակիչ Հաթուն Չաչուրը, սակայն հետագային չի կարողացած շարունակել այդ գործը ձերության և հիվանդության պատճառով։ Չաչուրեն յետք, ըստ սկսնախբյուրի, եկեղեցին դարձյալ դեղի բնակչուհիները դեռ կանգնած են։ Գավառին մեջ մնացած վերջին հայը Զաքարիա Սաբունջուն միակ մարդն է, ով այստեղ եկած է աղոթելու։
Ամերիկայի ցայնի թղթակցի հետ զրույցի ժամանակ անշեշտած է, որ դարիներ առաջ այստեղ 7 եկեղեցիներ եղած են, որոնց մեջ միայն այս մեկը մնացած է։ Կրեմլին խոսնակը նոյեմբերի 7-ին հայտարարեց կնախապատրաստվի Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարներու երակոմ հանդիպում տեսակոնֆերանսի ձևաչափով։ Ռուսական պետական Ինտերֆաքս գործակալությունը հայտնեց, որ երակոմ հանդիպումը նախատեսված է կազմակերպել այս շաբթվա սկիզբը, թե երբ ոչ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը, ոչ էլ Ինտերֆաքսը չեն հայտնած։ Պաշտոնական Երևանի և Բաքուն Կրեմլի խոսնակի այս տեղեկությունը դեռ չեն հաստատած։ Ավելին, Դմիտրի Պեսկովի հայտարարութենան մի քանի ժամ ետ հրապարակվեց Հայաստանի վարչապետի հարցազրույցը հանրային հեռուստաընկերությանը, որտեղ ան հայտարարեց, թե այս պահին նոյեմբերի 9-ին հանդիպելու որևէ պայմանավորվածություն չկա։ Պաշտոնական Բաքուն ոչ Վլադիմիր Պուտինի մամուլի քարտուղարի երակոմ հանդիպման նախապատրաստման մասին հայտարարությանը, ոչ Ռուսաստանի արտգործնախարարության հաղորդակրությանը դեռ չի արձագանքած։ Երբ կգայանա երակոմ հանդիպումը, հստակ հայտնի չէ, փոխարենը հայտնի են սպասվող երակոմ հանդիպման օրակարգի որոշման մասներ։ Ֆրանսիայի Բելվիլ ամրոցին մեջ տեղի ունենա ֆրանս-հայկական բարեկամության 20-ամյակի նվիրված ցուցահանդես։ Այս ցուցահանդեսը կբացմի ասոցիացիայի մը մասին, որը ստեղծված է 1988-ի սարսափելի երկրաշարժյան դժվարացներու հետ առաջացած համերաշխության հիման վրա։ Ցուցահանդեսը կընդգրկե 2020 թվականի նոյեմբերին լույս տեսած «Հայերը ֆրանսիացիներու սրդում» գիրքի հիմնական գետերը, որտեղ նկարագրված է, թե ինչ կնպաստե ֆրանս-հայկական բարեկամության զարգացմանը։ Ցուցահանդեսը տեղի ունենա 2 շաբթի, 3 շաբթի, 5 շաբթի ուրբաթ օրերուն, ժամը 2:06, 4 շաբթի և շաբաթ, ժամը 10:06։ Հասցեն տեղադրված է մեր կայքին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ցոլագի բարի ստեղծագործությունը։Սահալովական ողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։